Այ գեստան գյուղի 73-ամյա գյուղապետ Սոկրատ Հովսեփյանը առավոտյան 5-ից դաշտում է աշխատում, 9-ից էլ գյուղապետարան է գալիս պաշտոնական հարցեր լուծելու համար։ Տարին բերք առատ է, սակայն իրացնելու խնդիր կա։ Չնայած համընդհանուր ցանկացումներին, լոլիկն ու սմբուկն օրինակ մթերում են նախորդ տարվանից ավելի էժան 40-ից 60 դրամով։ Ոնեկ այսօր ես հենց նորքիչ առաջ տարա տոննա 400 կիլոգրամ լոլիկ հանձնեցի 40 դրամ։ Ինչ որ նստենք հաշվենք ծախսերը, երկու հավաքել են մարդիկ 5 հոգի, 2 հոգի կրող, 3 հոգի քաղող, ամեն մեկին 5000 դրամ, շատ չեմ ասում։ 5 հոգի 25000 իրանց տամ, ասենք դիզվարելիքը որ տրակտեստին որ տալ եմ, ասել են գործարան, ինձ կմնա այնտեղ այն ժորսկա մյա խոսքայի կոպիտ տանջ, ասում ասման նախրշոկուտը ես նստելնա։ 5 զավակների մայր Քրիստինե Կիրակոսյանը պատմում է, որ իրենք եւ այգում ու ջերմոցում են աշխատում եւ անասնապահությամբ զբաղվում, 50000 դրամը երեխաների համար են նպաստ ստանում, սակայն այդքանից հետո էլ բազմանդամ ընտանիքի հոգսը չեն կարողանում հոգալ։ Այս տարի դեռ միայն դեղց են կարողացել վաճառել։ Շուկաները փակել են, ոչ միտեղ չեն թողում գյուղացին շարժվի։ Գոհ ենք ԳԱՄԿ-ի շուկայից, որ գյուղացիներին տրամադրել են, բայց դժգոհ ենք, որ մենակ շաբաթ կիրակի օրերն է։ Ասենք դեղցը չի սպասի, ամեն շաբաթ կիրակի, որ տանես մթերես գազ։ Մյուս շուկաներում գյուղացուն ճնշում են եւ չեն թողնում, որ իր մշակածը վաճառի, ավելում է ամուսինը Թորգոմ Ստեփանյանը։ Միջև առավոտը ժամը 6-ը կայինի չես ծախի, չի տարվում, ասում հավաքի գնա, ես Մալաթիա։ Ուր է դաս, գնա ասում ներս է դաս, չեքան կայինի ծախի։ Այ քեզի ասել, իսկ գնացել ենք հասար չեքի կշերքի, մեկել ես իմումը փոխանք թողենք անկելի։ Մեր ապրանքներ կոպեկներ։ Ես իմ ինչեր են անում, ժողովրդը հիասթափվա, որ հողը մշակի, մշակենք ինչ անենք։ Նույն բողոքները նաև հարևան Բերքանուշում են հնչում։ Մարուշ Իսկանդարյանը սմբուկը խնամքով դասավորում է պարկում և պատրաստում մթերման համար։ Դժգոհում է, որ գյուղում ворոքման խնդիր կա, պարարտանյութերը թանկ են, բերքը քիչ։ Ստացած եկամուտով պարտքերն ենք փակում, ասում է գյուղացի կինը։ Օգուտ չենք ստանում, բան որ ինենք տալի, ոնց որ պապաս էր ասում, մեծ հասակ մարդ էր, այն ամանի տակն ենք մենք լեզում, այս։ 2 օր առաջ վարչապետ Հովիկ Աբրահամյանը Արարատի մարզ էր այցելել և մթերման խնդիրների մասին զրուցել գյուղացիների հետ, կրկին վստահեցնելով, որ կառավարությունը դեմքով շրջվել է դեպի գյուղացին ու պատրաստ է օգնել։ Բաղրամյանցի Արայիկ Մաթևոսյանը, սակայն, այդ ուշադրությունը դեռևս իր մաշկի վրա չի զգում։ Բիզնեսմենը, որ ասում են բիզնեսմեն, նա ավելի մեծ գնահատական ունի այս երկրի համար, քան մի հատ գյուղացին։ Այսին բերքում Բարիքնա, մի հատ բիզնեսմենը, ես իմ մի հատ մեծ ընտանիք ապահում, շքեղ ավտոներ ունի, շքեղ տներ ունի, իսկ մի հատ պլվաստ ունեմ, կոմունիստական ավտո ունեմ, վաճարի հա վաճարի, մշակի հա մշակի, որ իմանաս մի հատ թեթև միջով նոր տարին անես ու այն կողմից արդեն գնա զրո։